Հիմա տեսեք, ժողովուրդ ջան, այդքան խոսում եմ, ասում եմ, բետոնե հիմքը նորմալ պետքա լինի, որակով լինի, որ չպոկվի, չքանդվի, ամեն անգամ թքել կպցնելով են անում։ Հասկանում եք, խայտառակություն ա սա։ Հետո էլ ասելու են Չախոյանը գնաց, քաշեց, պոկեց, եսիմ ինչ արեց։ Բա սա նորմալ ա, սա այսպես պետքա լիներ, իհարկե ոչ։ Այսինքն նորմալ աշխատանքների դեպքում սա իրավունք չուներ սենց քանդվել։ Հիմա որ եթե ուզենամ քանդեմ, այսենց ամբողջը քանդելու եմ։ Հիմա իմ ուզածս ինչ ա, ժողովուրդ ջան, ես վատ բան եմ ուզում, որ աշխատանքները որակով անեն, որ երկար տարիներ այգու բարեկարգումը իր նպատակին ծառայի, այլ ոչ թե որոշ ժամանակ հետո քանդվի։ Ահա։ Բա սա անելու բան ա, ժողովուրդ։ Սա անելու բան ա։ Նորմալ կատարված աշխատանքների դեպքում սենց բան անհնարին ա անել։ Հիմա տեսեք, տակը քաղաքաշինական նորմերի համաձայն տակը նորմալ բետոն չկա ու խիճել չկա, շեբեն չկա։ Դրա համար էլ քաղաքի նորմերի խախտումով թքել կպցնելով բարեկարգում են անում, հետո քանդվում են, հետո ասում են, դե ինչ ասեմ, սենց է լավ։ Դրա համար Երևանի քաղաքապետարանի կողմից գրեթե բոլոր բարեկարգումները այսպես թքած կպցրած է։ Ոչ ոք չեն հետևում, հետևողական չեն ելնում, որ որակով նորմալ աշխատանքներ կատարեն։